Այսօրվա բոլոր դեպքերը, որոնք տեղի են ունենում Հայաստանում, հայ ազգի, հայ ժողովրդի ամոթն ու խայտարակությունն է։ Շատ վատ են գնահատում, այսինքն գնահատելու բանը չկա։ Ունենք ղեկավար, որը թուրքական, թուրքի բոլոր տված, պահանջած գործերը ինքը ի կատար է ածում։ Այսինքն Հայաստանը դառնում է թուրքի վիլայետ, այսպես ասած։ Դարեր շարունակ Հայաստանը գոյություն ունեցել եւ եկեղեցի միշտ եղել է հայ ազգի մշակույթի լեզվի պաշտպանը, ոչ մի անգամ նման ոտնձգություն եկեղեցու դեմ չի եղել, նույնիսկ թուրքերը չեն կարողացել եկեղեցու դեմ նման բաներ անել։ Այսօր այս տահագա, այս դժվարացքը ոչ միայն եկեղեցականներին է ձերբակալում, այլ ավերում է հայի հավատքը, կրոնը։ Եվ զարմանալին գիտեք որն է, որ առաջինը քրիստոնեություն ընդունած ժողովուրդը, երբ տեսնում է ահավոր չարիքը եկած հայ ժողովրդի գլխին, դուրս չեն գալիս, չեն ըմբոստանում։ Ես պատկերացնում եմ, որ պետք է հրաբարակը լցված լիներ ժողովրդով, բայց ցավոք սրտի այսօր անտարբերությունը ավելի շատ է։